հարցնեք, ուզում հարցնել, իհարկե հարցնեին, պետք է հարցնեք, բայց որքան որ ես տեղյակ եմ, բոլոր մարդիկ, որոնք արգելվել են, այսինքն սա երրորդ անձնը, ճիշտ եմ, չորրորդ, այո, ճիշտ է, երկրորդ դեպքում երկուսն էին, բոլորը կապված են մեկ միջադեպի հետ, որքան որ ես եմ հասկանում։ Մեր պետական դրոշը կրող մեքենայի վրա ֆիզիկական հարձակման, որքան որ ես տեղյակ եմ։ Այսինքն փորձում եք քննադատել բողոքի ակցիա իրականացնել։ Քաղաքը որոշում արել է, որ ակցիա մեքենաների վրա էլ են ծվել։ ԱԱԾ-ին հարցրեք դա, որովհետեւ ես այդ որոշումը կայացնելուց չեմ մասնակցել եւ բողոքի, ասեմ նաեւ բողոքի ակցիայի տարբեր ձևեր կան, ֆիզիկական հարցակում ձունետելը համարյա ոչ միտեղ ընդունելի ձև չի։ Իմանուել Մակրոնին հարվածեց քաղաքացին, բայց շատ սխալ արեց։ Դեթ Ֆրանսիայում դուք պարոն Մակրոնին հարցրեք։ 2018 թվականին ձեր իշխանությունը, հա, տարբեր բողոքի ակցիաներ իրականացնում, տարբեր դրսևորումներ, այդ թվում նաև նախկին իշխանության ներկայացուցիչների տներ էին գնում դակաղներով, բայց իրենց մտքով չէր անցնում, հա, ինչ որ մեկի մուտքը արգելել, այսինքն եթե ինչ որ մեկը բողոքի ակցիա իրականացնում, ձեզ կարելի էր, իրենց չի կարելի։ Ինչ է հարցը, չհասկացա։ Այսինքն ձեզ կարելի էր, կարելի էր բողոքի ակցիա համարում, որ կարելի է դակաղներով գնալ մարդկանց տներ։ Ես այնպես բան ասեցի։ Ես այնպես բան ասեցի, կարելի է։ Ես ձեզ քննադատորեն չէ, ձեզ դուք ինձ հարցրել եք, ինչի հետ է կապած, ես փորձել եմ պատասխանել, որակավորում չեմ տվել, բայց ասել եմ, որ ձունետելը մանավանդ պետական սիմվոլները կրող որևէ բանի վրա, ներառյալ մեքենայի, որը վրա Հայաստանի դրոշն է, որի մեջ նստած է Հայաստանի վարչապետը, դա բողոքի անընդունելի ձև է։ Պարոն Սիմյան, այդ ակտերից հետո կոնկրետ նժդերի մասին է խոսքը, նա բազմիցս եկել է Հայաստանի։ Չգիտեմ, գիտեք, ես չեմ վերահսկում, դա ինձ, ես չեմ կարող ասել։ Պարոն Սինանյան, եւ ինչու է պասիվ Լաչինի միջանցքի շրջափակման թեմայով գրեթե ցույցեր չեն լինում, դուք հայտարարեցիք, որ հունվարի 10-ին մեծ ակցիա է լինում, բայց ինչպես տեսնում եք, դրա արդյունքները պատմողները դեռ չկան։ Հա, ցույցեր ուրեմն լինում են եւ շատ ավելի հաճախ հիմա, քան ինչպես որ ես հայտարարեցի, շատ ավելի ակտիվ է սյուրքայի իմաստով, ընդհանուր մինչեւ որ Ռուսաստանի տարածքում է ցույց լինում, որը նախադեպ է, կարծում եմ, ինչպես եւ տեղի ունեցել Եկատերինբուրգում անցյալ շաբաթ։ Ցույցեր տեղի են ունենում, սյուրքը ակտիվանում է, իհարկե մեր ցանկացած ակտիվությունը չի եւ դա էլ նաեւ կապված է նրա հետ, որ մենք բոլորս ուզում ենք, որ Լաչինի միջանցքը րոպե առաջ բացվի, սակայն արդյունքի հնոր չենք ասում։ Շատ ցույցերից կարող են ունենալ միջազգային գործընկերներ կողմից միջազգային գործընկերների հետ բանակցությունները դուք պետք է երևի հարցնեք մեր արտգործնախարարին, որտեղ մեր գործառույթի մեջ չի մտնում։ Իհարկե մենք մեր միջազգային գործընկերների հետ աշխատում ենք, բայց սյուրքի մասով։ Միջազգային գործընկերները, դուք գիտեք, ով ինչ քաղաքական դիրքորոշում ունի այդ ուղությամբ, եւ դա արտաքին հարաբերությունների դիվանագիտության դաշտում է։ Ինչպես է գնահատվում այրված ծառայողների առողջական վիճակը։ Բավարար է, ինչպես գիտեք, այրվածներով սովորաբար պացիենտները բավական երկար բուժում են ստանում եւ որոշ դեպքերում նաեւ վերականգնողական ընթացք ունենք, մի քանի վիրահատությունների շրջան ունենք, ուստի այս պահին բավարար է, անհրաժեշտ բուժօգնությունը տրամադրվում է եւ առաջիկայում էլ ինչ որ անհրաժեշտ լինի նրանց առողջությունը ամբողջովի վերականգնելու համար, ապա կիրականացվի։ Երեքի կյանքին էլ մտանք չի սպառվում։ Ոչ, ոչ։ Մենք այդ փուլը բարեբախտաբար արդեն հաղթահարել ենք։ Ուրեմն տեսեք, ինչպես մի քանի անգամ նշել եմ եւ մեր կողմից հաղորդագրություններ տարածվել են, ներկայումս պայմանավորված թե COVID-ի արդյունքում ստեղծված դեղագործական շուկաներում եւ լոգիստիկ շղթաների խախտման արդյունքում իրավիճակը, որոշակի դեֆիցիտ կա համաշխարհային դեղագործական շուկաներում։ Բացի դրանից մենք ձմռան ընթացքում ունեինք ամբողջ աշխարհում գրիպի բավական ակտիվ ընթացք եւ այլն եւ այլն։ Եվ մենք հնարավորինս անում ենք, որպեսզի Հայաստանում
ապահովենք անհրաժեշտ բժշկական պարագաների եւ դեղերի ներկրումը եւ մենք ունենք օրենքով մեզ համար վերապահված լիազորություններ, որոնց շրջանակներում իրականացնում ենք նաեւ նման գործառույթներ։ Ինչ է սա նշանակում։ Երբ որ գնահատվում է, որ որոշակի դեղորայքի շուկայում դեֆիցիտ կա եւ այդ դեղորայքը անհրաժեշտ է, ապա այդ գնահատականների շրջանակներում որոշում է կայացվում թույլատրել Հայաստանի Հանրապետության ներկրումը նաեւ եվրոպական արտադրության ուրեմն դեղորայքի ոչ գրանցված տարբերակների։ Նորից կրկնեմ, որ մենք շուկան մոնիտորինգ ենք անում շաբաթական կտրվածքով։ Եվ եթե անհրաժեշտություն լինի որևէ խումբ դեղորայք ավելացնելու, ապա կավելացնեն։ Գրին Ավանեսյան, դուք տեղյակ եք ՄԻՏՍ ընկերության հետ առողջապահական նախարարության ինչ պայմանագրերով։ ՄԻՏՍ ընկերությունը, ինչպես նաև բազմաթիվ բժշկական կազմակերպություններ, տարեկան կնքում է առողջապահական նախարարության հետ պայմանագրեր պետական պատվերի շրջանակներում իրականացնելու բժշկական օգնություն, հետազոտություններ եւ այլ ծառայություններ։ Այս ես ինչպես ձեզ ասեմ, հարյուրավոր ընկերություններից որևէ մեկի պայմանագրի մասին։ Երբ Արսեն Փորոսյանը նախարար էր, նախարար եղած ժամանակ պայմանագրերը ինչ խոշոր գումարների մասին խոսքը, ինչ պայմանագրեր։ Ես կխնդրեմ ձեզ հարցով ընտանիքին պատկանող բժշկական կենտրոնը։ Եթե ունեք պայմանագրերի վերաբերյալ որոշակի հարցման կարիք, խնդրեմ գրեք գրավոր ձեզ թվերը դրամատիկ։ Դուք ձեր պոստում նշեցի պատվիր ապահովագրական ծառայությունից, որ մարդկանց եկամուտներից չի հաշվարկվելու, այլ հաստատուն արժեք են ունենալու ծառայությունները, այսինքն լինելու են տարբեր փաթեթներ եւ քաղաքացիներն են որոշում թե որ փաթեթից օգտվեն եւ արդյոք դա վերաբերվում է հենց այս պահին վերաբերվում է միայն աշխատող քաղաքացին, իսկ չաշխատողների մասով ինչպես է կարելի։ Եվ ամսական ինչքան է։ Եթե կարելի, այո, պատասխան հերթականությամբ։ Ուրեմն տեսեք, այո, հաշվարկվելու է ապահովագրվածները ոչ թե մարդու եկամուտներից, տոկոսի կամ որևէ արժեքի ձևով, այլ ապահովագրական փաթեթը ունենալու է ուրեմն արժեք, հաստատուն արժեք, եւ ունենալու ենք մեկ տիպի ապահովագրական փաթեթ, որում ներառված են լինելու հիմնական ծառայությունների ողջ սպեկտրը, եւ մեր գնահատականներով այս ծառայությունների փաթեթը բավական ընդգրկուն է եւ հիմնված է Հայաստանում հիվանդացության հիմնական բեռը կազմող հիվանդությունները հասցեագրելու վրա։ Բայց պետությունը այս արժեքից, ապահովագրավճարից իրականացնելու է տարբեր չափի նաև համաֆինանսավորումներ, սուբսիդավորումներ։ Դա արդեն կախված է լինելու մարդու եկամուտներից։ Ինչի՞, որովհետև Հայաստանը, լինելով սոցիալական պետություն, միանշանակ խոցելի խավերի առողջական, կրթական եւ այլ անհրաժեշտ ուրեմն ծառայությունները մատուցելու համար միանշանակ ունենում է նաև իր մասնակցությունը։ Ինչպես ասեցի, առաջին փուլով 2024 թվականին մեր բոլոր պետական պատվերի շահառուները կունենան մեկ միասնական ապահովագրական փաթեթ, եւ մենք այդ խառնիճահանջ իրավիճակը ի վերջո արդեն հանգուցալացած աշխատավարձից կոնկրետ քանի տոկոս է պահվելու քաղաքացի։ Ինչպես ասեցի, տոկոս չի պահվելու, այլ լինելու է ապահովագրավճար, տարեկան ապահովագրավճար, որը բաժանվելու է 12 ամիսների վրա եւ քաղաքացին վճարելու է այդ ամսական վճարը 17000 դրամներից, պահպելու է ինչ որ գումար, դա ոնց է։ Ինչպես նշեցի իմ խոսքում, թոշակառուները 2025 թվականին կապահովագրվեն պետության ուրեմն կողմից եւ նրանց, այո, ամբողջությամբ։ Տիկին Ավանեսյան 17000 դրամի մասին այդ խոսքը ամսական, որ պետք է ապահովագրվի, այդքան է կազմում, թե սա կոնկրետ հաշվարկ չէ։ Ես չգիտեմ որտեղից եք վերցնում այդ գումարը, բայց ես, ինչպես ասեցի, 2023 թվականին կիրականացվեն ակտուարական հաշվարկների վերանայում, որովհետև անգամ երկու տարվա մեջ բավական փոփոխություններ են գրանցվել գնային առումով, եւ հաշվարկվելուց հետո արդեն կսահմանվի տարեկան ապահովագրավճարի չափը, որը կհրապարակվի այս տարի։ Տիկին Ավանեսյան, դեղերի մասով հիմա ասեմ։ Ես անդրադարձա բոլոր այն հարցերին, որոնք ակտուալ են, նորից կրկնեմ, թե անտիբիոտիկների, թե մնացած խմբերի մասով մենք իրականացնում ենք մոնիտորինգ, եթե անհրաժեշտություն լինի, որևէ խումբ ավելացնելու կավելացնելու։ Տիկին Ավասյան, ասեք,
Ես ձեր հարցը պատասխանեմ։ Այսպես խնդիր կա, հատկապես դրան առնչվում են օրինակ օնկոլոգիական հիվանդություններ ունեցողները, որ բժիշկները թանկարժեք դեղեր են նշանակում, օրինակ քիմիան ունելու կամ մնացածի համար, եւ այդ թանկարժեք դեղերը շատերը կարող են հարազատ օրինակ Վրաստանից ավելի մաչելի գնով ձեռք բերել, բայց այստեղի բժիշկները դա չեն ընդունում եւ լուրջ կասկածել դա, որ ուղղակի այսպես համակարծված մակը գործում է կմյուսին ասել տալիս է թանկարժեք դեղեր ու բժիշկները անձամբ մեծ գումար են աշխատում դրա մասին։ Ուրեմն տեսեք, օրենքով սահմանված է, որ քաղաքացին իր բուժման համար անհրաժեշտ դեղորայքը կարող է ձեռք բերել նաև այլ երկրից, դրանք բերել Հայաստան իր հետ կամ պատվիրել փոստային ծառայության միջոցով։ Եվ սա օրենքով սահմանված իրավունք է, հնարավորություն է, եւ որևէ ձեւով չի կարող սահմանափակվել որևէ մեկի կողմից։ Եթե կան կոնկրետ դեպքեր, խնդրում եմ տրամադրեք մեզ։ Ձեզ երբևէ նման ազդանգեր չեն եղել կամ օրինակ թեժ գծը, որովհետեւ գրեթե դուք որ բարձրանաք օրինակ քաղաքով հիվանդ բուժող հիվանդների առանձնատներ հետ խոսեք համապատասխան հաստատություններով։ Իրենք կարծում վստահաբար նման դեպքեր կմասնակցեն։ Տեսեք, մենք ցանկացած ահազանգ, կոնկրետ ահազանգ միանշանակ քննարկում ենք եւ հետադարձ գնում ենք հասկանալու ինչ է կատարվել, համապատասխան միջոցառումներ ձեռնարկելու։ Ինչ եղել է թվերը մանդել։ Ես իհարկե ամեն թեժգծի զանգի մասով չեմ կարող ասել, բայց ամեն տիպի ահազանգերը լինում են եւ ինչպես ասացի, մենք ամեն կոնկրետ դեպքում հետադարձ հասկանում ենք ինչ է կատարվել, ինչու է կատարվել եւ արդյոք օրենքի որևէ հետաքրքրում։ Բայց կասկածեմ, որ սա հենց պետության մակարդակով է հովանավորվում այս մեխանիզմը եւ տարիներ իվեր միայն հիմա չի, տասնյակ գուցե 10-20 տարի։ Դե դիմեք իրավապահ մարմինն է, որպեսզի ձեր կարծիքները հարելեցան եւ զրուցել էիք առողջապահության համաշխարհության կազմակերպության տնօրենի հետ, հաղորդակցության մեջ նշված էր, որ աջակցություն եք ակնկալում Լաչինի միջանցքի բացման հետ կապված հումանիտար եւ ինչ հասկացաք, արդյոք լինելու է այդ կառույցի կողմից հումանիտար աջակցություն։ Ուրեմն այո, այս շաբաթ ես խոսակցություն ունեցա, հեռախոսային զանգ ունեցա պարոն Պետրոսի հետ եւ մանրամասն ներկայացրեցի նախ իրավիճակը, ինչ է կատարվում, այն պայմանները, որոնք հայտնվել են ուրեմն Արցախի քաղաքացիները, եւ իմ կողմից առաջադրվեց 3 ուղղություն, որով կարող է առողջապահության համաշխարհային կազմակերպությունը գործնական օգնություն ցույց տալ իրավիճակի հանգուցալուցման եւ ի վերջո մարդկանց առողջական իրավունքների վերականգնման։ Երեք կետերի վերաբերյալ մանրամասն քննարկել են եւ պայմանավորվածություն է ձեռքբերել, որ կշարունակվի իրենց կողմից, իրենց խողովակներով քննարկումները եւ հաջորդիվ կտեսնենք, թե ինչ են ձեզ հաղորդում։ Որևէ բան դեռ հստակ չէ, որ այսինքն հարցով կօգնի։ Ոչ, որևէ բան դեռ հստակ չէ։ Բայց աշխատավարձից ամսական ուղղակի է քաղաքացին։ Տեսեք, ինչպես ասացի, այո, հաշվարկված ապահովագրավճարից ամեն ամիս քաղաքացին վճարում է կատարելու։ Ինչպես ասացի, այդ ապահովագրավճարի ուրեմն փոխհատուցման մեջ նաև պետությունն է մասնաբաժին ունենալու։ Չէ, ես հենց այդ եմ ասում, որ բոլոր հաշվարկները այս տարի պետք է իրականացվեն, ֆիքսվեն, որպեսզի 24 թվականից մենք ունենանք արդեն պատրաստի փաթեթների արժեքները։ Այսինքն 24 թվականին պատրաստի արդեն լինելու է այսքան տոկոսը։ Այո, այո, միանշանակ։ Վերաբերություն դիքին Ավանեսյան, մենք ուշ միացանք, եթե կարճ հանրադարձնենք նորից ինվորների առողջական վիճակին, խնդրենք հայտնել նրանց կյանքին այս պահին վտանգ սպառնում է թե ոչ, դուք տեսակցեցիք նրանց։ Բարեբախտաբար ասեմ, որ կյանքին ոչինչ այս պահին չի սպառնում, մենք այդ փուլը արդեն հաղթահարել ենք, նրանց սպասում է երկարատև բժշկական օգնություն, վերականգնողական ընթաց և ամեն ինչ լավ հունով ընթանում է։ Այո, տեսակցել եմ եւ մանրամասն խոսել եմ բժիշկների հետ, նաեւ այն ժամանակ ամենօրյա, հիմա մի քանի օրը մեկ անցկացնում են քննարկումներ հասկանալու համար, թե ինչպես է բուժման պրոցեսը ընթանում։ Մասնավորապես ինչ վիճակում է գտնվում այն կապիտանը, նկատմամբ հանրային քննական դատապարտում ես որևէ պացիենտի մասին բժշկական տվյալներ չեմ պիտի նավարիզել։ Պլաստիկ օպերացիա ուրա այդ է, եթե երկուսը պլաստիկ օպերացիա է, դա ինքը հետազոտությունը եկ իրականացնում ճշտելու անհասկանում ով է այսին, որը ածվեց ընթացքի մեջ է եւ հենց որ ծարսի արդեն կփոխվի Հայաստանում է ընդանում այդ հետազոտությունը, թե այո, այո։
Լսում եմ, դուք հարցեք։ Պլաստիկ օպերացիա է փիլը բանակում, երկու զինտարանունի պատմում։ Ինչպես ասեցի, դա արդեն բժշկական, թե ինչ միջամտություններ են պետք լինելու ժամանակի մեջ։ Չէ, չեմ կարող ասել, երբ որ բժիշկները ցուցումը կնի։ Տեսնում ես պատասխանեցի։ Ամենաբարձր պատասխանը։ Եկեք կարող ենք հարցերին հանդիպել։